Իհարկե, եթե որևէ հանգամանքում տեղի է ունենում փաստորեն սխալ, երբեմիցե ես չեմ ամաչել դրա համար ներողություն խնդրելուց, ցանկացած իմ, եթե այդպիսին եղել է, ներողություն խնդրել, բայց մեր հարգարժան պաշտպանին ընկերական, եթե կարելի է, որ կտամ, քան երկար այդպիսի մի սպասել, որովհետև իմ գնահատմամբ առհասարակ որևէ ներողություն խնդրելու առողջություն չի։ Շնորհակալություն ասեմ։ Հավասարությունը պետք է պահել, որտեղ կանոնը խախտվել է, արդեն դուք արդեն ներողություն եմ խնդրում, ես անպայման պետք է արձագանքեմ, որովհետև կա պարտականություն, որը օրենքով դրվել է պարոն Հակոբյանի կառույցի վրա ներողություն խնդրել, բացի իրավունքը չի ունեցել պարտականություն օրենքով։ Երկրորդը, ես իբրը խոսքը վերաբերվեց անձնական պրոկուրորներին, կամբուսերին, այդ պարագայում ես էլ հրապարակային ձեզ խնդրում եմ որևէ դեպքում չհրաժարվել, չտեղափոխվել, չանցնել թոշակի և մնալ մինչև Փորձեմ, Չէ, փորձել չէ, մենք պայմանավորվել, որ չենք փորձում, մնալ մինչև վերջ և պաշտպանել մեր ընտրանքը։ Շնորհակալություն։